Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակին նվիրված Made in Armenia, պատրաստված է Հայաստանում ցուցահանդեսը, կազմակերպիչները համարում են հաջողված։ Ձեռքբերումներից մեկն այն է, որ հայ-լիտվական համագործակցությամբ կարտադրվեն արևային պանելներ։ Ավելի քան 330 ընկերություններ ներկայացված, սա երկրորդ տարին է, որ կազմակերպվում է Made in Armenia, արտադրված է Հայաստանում ցուցահանդեսը, որը կազմակերպվում է արտահանման ուղղված արդյունաբերական քաղաքականության պետական ծրագրի շրջանակներում Հայաստանի զարգացման հիմնադրամի կողմից։ Պանրագործ Արմեն Պապյանի բիզնեսը մեծ չէ, սկսել է 2.5 տարի առաջ, եւ նրա արտադրած 4-5 տեսակի սարի հովի ֆիրմային պանիրներն արդեն իրացվում են Աբովյանի եւ Արմավիրի խանութներում։ Բիզնեսն ընտանեկան է, աշխատում է Ստեփանավանի Օրուտ գյուղում ծնողների հետ։ Կինն ու դուստրը բիզնեսում դեռևս ընդգրկված չեն, նրանք գործի հաջողության թալիսմաններն են։ Արմենն արդեն 3 անգամ ավելի շատ արտադրողականություն ունեցող նոր արտադրամաս է կառուցել։ ԹՄՁ-ից ստացել ենք սկսնակների վարկ։ 6 ամիս էր, որ մենք աշխատում ենք, իրենց աջակցությունը ստանալուց հետո մի փոքր ավելի արագ սկսեց մեր զարգացումը։ Հիմա ակնկալում ենք էլի, եթե հնարավոր լինի ինչ-որ աջակցություն ստանանք, որ կարողանանք տանեկան ձեռնարկատիրության ծավալներից դուրս գալ, արդեն մի բան էլ երկրին օգուտ բերենք, աշխատատերեր ստեղծենք։ Հայկական քարերից ոչ միայն շենք շինություններ, այլ նաև գույներ։ Տարբեր մարզերի հանքավայրերից ընտրված բազմագույն քարերից փոշի են ստանում, փոշուց գույներ։ Քարերը հիմնականում մաղվում են, դրանցից ստացվում է հետևյալ փոշիները։ Օգտագործվում է բոլոր բաժիններում, բացի սնունդից, այսինքն շինանյութ, կոսմետիկա եւ այլն։ Ագուլիս Պիգմենտ ընկերության բնական գույներից ամերիկյան եւ ռուսական հայտնի ընկերությունները յուղաներկեր են արտադրում։ Հայկական բնությունը ոգեշնչել է նաև Միացյալ Նահանգներում բնակվող Տիկին Անահիտին։ Ամուսնու հետ բնական կոսմետիկ միջոցներ են արտադրում արդեն 1 տարի։ Մտածել են, որ ստեղծվող ապրանքանիշի անունը հայկական լինի, բայց չներառի արմ տարակապակցությունը։ Նաիրյանը հաջողված անուն են համարում, որ կողմից էլ կարդաս նույն բառն է ստացվում։ Արտադրում են դեմքի եւ մարմնի խնամքի միջոցներ։ Մենք չենք օգտագործում ոչ մի խնդրահարույց քիմիական նյութեր, չենք օգտագործում արհեստական հոտեր։ Ամուսիններն աշխատատեղեր են ստեղծել Կոտայքի Արագյուղ եւ Բուժական գյուղերի բնակիչների համար։ Մասնագետը կարևորում է, որ հումք արտադրվում եւ մշակվում է մաքուր միջավայրում։ Տիկին Անահիտի բիզնեսն այնքան հեռանկարային է, որ պետական նպատակային ծրագրերի շրջանակներում աջակցություն կտրամադրվի։ Ցուցահանդեսի Արցախյան գանձերը, գույներն ու համերը ներկայացնում էին 15 ընկերություն։ Crazy Fruit-ը կոմպոտներ է արտադրում միայն անտառային պտուղներից. Սերկևիլ, Վայրի Բալուտան, Սև ու Կարմիր Մոշ, անգամ Ֆեխուա։ Մանրաշլորը միանշանակ անտառից, ծյուրին շատ դժվար ճարվող գտնվող բան է, որ ընդհանրապես էլի հողամասներից չենք անում, անտառից ենք վերում։ Շատ դժվար է։ Վայրի Տանձը ամենից երևի կասեի դժվար գտնվող ու ամենից իր առանձնահատկությունները ունեցող իր համով բանով։ Դե հոնը բոլորս գիտենք, որ ինքը իսկականից որ անտառում արինում։ Ցուցահանդեսի օրերին, քանի դեռ մայրաքաղաքում են, Հովսեփը նախատեսում է շրջել Երևանյան սուպերմարկետներում։ Հույս ունի իրենց մոտ 10 անուն ապրանքատեսակները վաճառելու պայմանավորվածություններ ձեռք բերել։ Արցախի համն ու հոտը նաև այս բնական բուսայուղերում եւ ընդեղենում է՝ արևածաղկի, կտավատի եւ հլացուկի յուղեր, կորկոտ եւ չաթա։ Արցախյան խոհանոցից տեղյակների համար սպասված ապրանքներ են։ Առանձնահատկությունը նրանում է, որ արևածաղիկը, որից պատրաստվում է բնական յուղը, արևածաղկի, հենց աճեցվում, մշակվում է Լեռնային Ղարաբաղում, ինչպես նաև կտավատը եւ հալածուկը։ Պատասխանատուներն այս շաբաթ կազմակերպած 4-օրյա էքսպոն առանձնացնում են նրանով, որ ներկայացված էին նաև կահույքագործները, հրատարակիչները եւ զբոսաշրջության ոլորտի ընկերությունները։ Ուշագրավ է, որ հայկական ապրանքներով արդեն հետաքրքրված են արտասահմանյան ներդրողները։